Ադրբեջանում մեծ հնչեղություն է ստացել փետրվարի 4-ին պետական անվտանգության ծառայության կողմից աշխատանքի և սոցապահովության նախկին նախարար Սալի Մուսլիմովի ձերբակալությունը, որը փորձագիտական որոշ հարթակների կողմից որակվել է նաև քաղաքական հետապնդում։ Վերջինս մեղադրվելով պաշտոնական դիրքի չարաշահման, ինչպես նաև պարբերաբար խոշոր գումարի կաշառք ստանալու մեջ, կալանավորվել է դեռևս 4-ամսյա ժամկետով։ Տարբեր սոցիալական հարթակներում կարծիքներ են հնչել, որ նախկին պաշտոնյայի առանձնատները պետք է աջուրդի հանվեն և տրվեն զոհված զինծառայողների ընտանիքներին։ Սակայն վերջին օրերին սա միակ դեպքը չէ, երբ քրեական գործ է հարուցվում նախկին պաշտոնյաներից մեկի նկատմամբ, դրանց թվում է Կովկասի ամենամեծ մետաղագործական ընկերություն համարվող Բաքու Սթիլ Կոմփանի, Բաքվի պողպատագործական ընկերության նախկին ղեկավար Ռասի Մամադովը, ինչպես պարզ է դարձել ադրբեջանական աղբյուրներից, Մամադովը նույնպես մեղադրվում է խոշոր չափի գումարի, մասնավորապես 32 միլիոն ԱՄՆ դոլարի յուրացման և ատնման, ինչպես նաև անօրինական գործունեության հետևանքով պետությանը մեծ վնաս հասցնելու մեջ։ Ուշագրավ է, որ Մամադովը ձերբակալվել է Ադրբեջանի վերնախավում երկար տարիներ մեծ ազդեցություն վայելող Ռամիզ Մեհդիևի տղայի և Փեսայի բողոքի հիման վրա։ Իր հերթին դատական վարույթի շի խուսափել Ռամիզ Մեհդիևի կինը, պրոֆեսոր Գալինա Մեհդիևան, որի դեմ հայց է ներկայացրել Ադրբեջանի գինու արտադրությամբ զբաղվող հսկաներից Էլմար Սայիդովը։ Բան այն է, որ վերջինիս համար գինու հումքի աղբյուր է հանդիսացել Ադրբեջանի Նովխանագյուղը, որտեղ Մեհդիևների ընտանիքն ունի հսկայական հողատարածքներ։ Մամուլում նշվել է, որ Մեհդիևները երկար ժամանակ գյուղում ստացել են պետական աջակցության ծրագրեր։ Եթե իշխանությունը փորձում են վերոնշյալ ձերբակալություններն ու ներքաղաքական գործընթացները ներկայացնել որպես հակակոռուպցիոն միջոցառումներ, ապա ընդդիմությունը այլ կարծիքի է։ Ըստ ազատություն թերթի գլխավոր խմբագիր Գանիմատ Զահիդի, դրանց պատճառն այն է, որ պետությունը հատկապես գրավյալ տարածքների զարգացման գործում այժմ կանգնած է մեծ ծախսերի և սահմանափակ հնարավորությունների առջև։ Հետևաբար Իլհամ Ալիևը լրացուցիչ աղբյուրների համար աստիճանաբար հիշում է առաջին հերթին նախկինում մեծ հարստություն կուտակած և ներկայումս որևէ պաշտոն չզբաղեցնող անհատներին։ Զայդը, անդրադառնալով Սալիմ Մուսլիմովի ձերբակալությանը, նշել է, որ այդ փաստը միայն ապացուցում է իր հնչեցրած տեսակետը, քանի որ վերջինս դեռ 1995 թվականից հայտնվելով աղմկահարույց կոռուպցիոն գործակներում միայն վերջերս է կալանավորվել։ Իսկ մեդիա հարթակներից մեկի վկայակոչմամբ աշխատանքի և սոցապահովության նախկին նախարար Մուսլիմովի հարազատները հայտնել են, որ իշխանությունները տևական ժամանակ փորձում էին նրանից կորցել 1 միլիարդ դոլար, որը պետք է ուղղվեր ոչ թե պետական գանձարան, այլ այսպես կոչված սև գանձարան, և հունվարին միայն, երբ վերջնականապես պարզ է դարձել, որ նա ի վիճակի չէ վճարել, ձերբակալվել է պետական անվտանգության ծառայության կողմից։ Բացի այդ, ընդդիմադիրները ամենևին պատահական չեն համարում, որ աղմկահարույց ձերբակալություններով զբաղվում է պետական անվտանգության ծառայությունը, դրանում տեսնելով կառույցի ղեկավար Ալի Նաղիևի գործոնը, լուրեր են շրջանառվում այն մասին, որ նա է անմիջական օրենք ղեկավարում չակերտավոր Սև գանձարանը և քրեական գործերի միջոցով փորձում է լայն ժողովրդավարություն ունենալ, միաժամանակ ունենալով սեփական օրակարգ, փորձում է թույլատնել Իլհամ Ալիևի և նրա շրջապատի դիրքերը։ Ադրբեջանի ներքաղաքական դաշտում տարածում է գտել նաև Economist Intelligence Unit-ի ուսումնասիրությունը, որտեղ Ադրբեջանը դասվել է ավտորիտար երկրների շարքին՝ Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի, Աֆղանստանի, Տաջիկստանի և այլ երկրների հետ միասին։ Նշվել է, որ Հայաստանը ի տարբերություն Ադրբեջանի ներկայացնում է հիբրիդային ժողովրդավարություն կատեգորիան։ Թեպետ իշխանական թևը համարում է, որ երկրում մարդու հիմնարար ազատություններին և իրավունքներին ոչինչ չի սպառնում, ձերբակալված լրագրողների հարազատները ահազանգում են ճիշտ հակառակի մասին։ Մասնավորապես հիշատակվում են Փոլադ Ասլանովի և Աֆղան Սադիկովի անունները, որոնք սեփական գործերի վերանայման պահանջով դիմել են Հացադուլի։ Միայն Սադիկովը 90-ից ավել օր հրաժարվում է սնվել։ Նրանց հարազատները հայտնում են, որ իշխանությունները կեղծ դատավարությունները իրականացնելուց հետո նրանց մատնել են լիակատար անուշադրության և վիճակը բարելավող որևէ քայլի չեն դիմում։